Ինչ են մտածում թուրքերը հայերի մասին, ընդհանրապես ոնց են վերաբերվում։ Մեր երիտասարդները հայերը ինչով են զբաղվում ստեղ։ Թուրքերը Հա։ շատ ուշիմ են, շատ խելացի են։ Ինչպես են հիմա թուրքերը օրինակ հայերին վերաբերվում, ոնց որ հայ բառը որ լսում են։ Քո հայաստանցի հայերը խաբեբայել են։ Տիկին Փաշինյանի հետ տեսնվեցա, իրեն քանակուտերը մի քիչ նվիրեցի, չհասկացա մի Պոլսո հեքիաթը, ով է, ինչ է։ Եվ ըսին, որ դու թուրք ես, եկար ապակիները կոտրեցին։ Իսկ ճիշտ եմ հասկանում, որ համայնքը եկեղեցին է կապում այստեղ։ Ինչու մեր օրինակ դպրոցներում այստեղ կամ օրինակ եկեղեցու մոտ Թուրքիայի դրոշը կա, բայց Հայաստանինը չկա։ Չի կրցան հասկանալ, որ մենք Պոլսը հայ ենք։ Քիչ ենք, բայց կանք եւ պիտի լինենք։ Ինչքանով է կապված այստեղի հայ համայնքը Հայաստանի հետ։ Մեծամասնությունը օղլու ըլլալով յաները փոխված են։ Հետո դուք ինչպես կապրիք Թուրքիո մեջ, դուք թրքացած եք։ Ընտանիքներում ավելի շատ ոնց են, հայերեն են խոսում, թե թուրքերեն։ Հայերենը պիտի սիրե տղան, եթե սիրե եւ ուզե չգործընծնել այդ լեզուն, քիչ մը մեջ են պէտք է գա։